Trabzon, jedes Trabzon an Salat. Jedes Trabzon an der Rajasu. Bazı okotran bu filoza rajasu müsmer geçen meclisos. Biz bu sankar tarzda sesteyiz, biz getusne şnori boğur butyan yuro. Amena dal derastvats mer, getso yev oğur mia. Der oğur mia, der oğur mia, der oğur mia. Քրիստոս աստծո որդի, որ ներողամիտ ես եւ բարեգործ, գտավ քարաչական սիրովդ վանգության հոգները, իմաստնավորի հիշիր, ովքեր 1915 թվականի ապրիլյան եղերնի հայ նահատակների հոգները, հիշիր նրանց այն մեծ օրը, երբ արքայությամբ պիտի գաս Արարժանի ողորմության, քավության եւ մեղքերի թողության, դասավորելով բարձրացրու նրանց սուրբերիդ հետ միասին, որոնք քաչակողմյան դասի մեջ են գտնվում, որովհետև դու ես Տերը եւ Արարիչ ամենքի դատավորը ողջերի եւ մեռենների, եւ քեզ վայելում են քարքը, իշխանությունը եւ պատիվը, այժմ եւ միշտ եւ հավիտյանս, հավիտենից ամեն, օրդնյալ Տեր մեզ, Հիսուս Քրիստոս, ամեն, միասին հայր մերս են, հայր մեր, որ ինձ ես, սուրբ եղիցի անուն քո, եկեցե արքայություն քո, եղիցի կամ քո, որպես երկինս և երկրի, հսած մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պատիս մեր, որպես և մեր թողում վերոց պատապանած, և մի տանիս մեզ իպործություն, այլ բրգրած մեզ իչարեն, սիքո արքայություն և ձևորություն և հար, համիտյանս, ամենից։